հարևան երկրները ավելի շատ լավ գովազդում են իրենց։ Դա միանշանակ որոշից փաստ է, որ նախընտրում են Ռուսաստանից այցելել մեր հարևան երկրները։ Բայց բոլոր դեպքերում նաև բնային հավաքականությունը իհարկե ունի որոշ ազդեցություն, մեր մոտ ավելի սահմանափակ է հյուրանոցային ցանկը, ավելի քիչ է իմ կարծիքով, և ավելի բարձր դներ են առաջարկում հենց նոր տարվա հանգստի համար։ Իհարկե բոլոր երկրները նոր տարվա հանգստի համար ժողովները բարձրացնում, բայց բոլոր դեպքերում կան և նաև շատ մաչելի առաջարկներ նույն մասնավոր, ասենք, ՏՏ-ներում հանգստացողներին, հարևան երկրները հանգստանալու մասնավոր։ Ի խոսքով, ընդհանուր առմամբ, բայց իմ կարծիքը նայ, որ Վրաստանը ավելի, իհարկե, շատ լավ է գովազդում իրեն, որպես հանգստի վայր, որպես նոր տարվա անցկացնելու օրերը, ավելի շատ է գովազդում իրեն։ Այդ մասով ես ձերս համաձայն եմ, հավանաբար Վրաստանի գովազդումը ուժեղ տրամադրում է այս փաստը, որ նրանք ավելի էժան առաջ, ավելի մաչելի առաջարկներ են անում։ Չէ, այստեղ ավելի շատ են գնում, Վրաստանն ավելի քիչ, մեր չեք միջում, ուղղակի պետք է հասկանանք պատճառները։ Ես էլ բացատրում չեմ, մենք ասում ենք։ Մի ծավալը մեր ծավալներից 3-4 անգամ ավելի մեծ է։ Դեպով ծավալը գինը կարող է նաև իջնել։ Այսինքն դեր կոմպլեքս մեծ աշխատին է, այսինքն վերցնել, ասենք ինչի՞ ա, մեր որ դես ինչ բանը մի հատ կոնտեքստից կտրված մի բան անենք, ասենք ինչի՞ ա սա քան կանիժան, հարցակում նա մի ստատասված մեկ։ Ձեր հարցը պետք է հնչի այսպես, ինչի՞ ա Վրաստան գնացել, չգիտեմ, 6-7 միլիոն մարդ։ 7-ի մասին ենք խոսում։ Հասկանում եք, դլերի ուրիշ այդ դեպքում հարցակում։ Բայց պետական բյուջեն տրամադրվող տուրիզմի զարգացման պետական ավելի շատ է, ավելի ոչ տվեց 7 անգամ երևի 20 միլիոն դոլար մենակ միջազգային ցուցահանդեսներին են մտածել։ Մեր մոտ 200,000 դոլարը, չէ, 20 միլիոն, ես թիվը գիտեմ 7 միլիոն դոլարի մասին է, խոսքը իրան չէ, 7 միլիոն դոլար, նամ եվրո, իրանց բյուջեն։